Գավառի գեղարվեստի դպրոցում Տորքի որդեգրում ծրագիրն ամփոփվեց Գորգի Կտրման հանդիսավոր արարողությամբ։ Այն իրականացվել է ժողովրդական արվեստի հանգույց հիմնադրամի կողմից, Գավառի գեղարվեստի դպրոցի նախաձեռնությամբ և Գավառի համայնքապետարանի աջակցությամբ։ Ոգևորված ենք և շնորհակալ, որ այս ժամանակահատվածում դուք ձեր հնարավորությունները նաև ներդրեցիք, որպեսզի մեր համայնքում վերականգնվի այս կարևոր գորգարվեստի սկսած վերականգնումից մինչև արդեն ստեղծման աշխատանքների ամբողջ պրոցեսը իրականացնելու համար։ Գավառի համայնքապետարանը միշտ պատրաստ է, հատկապես այն մասնագիտությունները, որոնք մոռացության են մատնվում, որոնք պահպանման կարիք ունեն, հնարավորության սահմաններում միջոցներ հատկացնի, որպեսզի և մեր երիտասարդները կարողանան հաղորդակցվել և ընդհանրապես դառնա սա նաև միջոց, որպեսզի նաև մեր մասնակիցները կարողանան նաև որոշակի ձեռներեցությամբ զբաղվել։ Ես երախտավարդ եմ մեր համայնքներու նվիրված անձերուն, ղեկավարներուն և նաև մեր անձնագազմին ամենակարևորը այդ ստեղծագործական բանի մեջ մտնելն է, հոգեկան վիճակի մեջ նաև, որտեղ ինքը հանկույց է, ասենք փանկորճ է, նուրբ կորձ է և մեզի արիք կուտա ոչ թե միան կողքեր ստեղծել, այլ միաժամանակ ընթացքին մենք ավելի բավարարված կսկանք և թե անձնապես, թե հավաքական ձևով։ Ծրագրի շրջանակներում Գավառ համայնքում գործող մշակույթի տների ու արվեստի դպրոցների կերպարվեստի ուսուցիչներ, սաներ ու գորգագործությամբ հետաքրքրվածներ ստացել են հայկական ավանդական գորգագործության մասին տեսական և գործնական գիտելիքներ։ Անվճար դասընթացները տևել են 4 ամիս։ Դասընթացավար Լիլիթ Պերոգլյանը մասնակիցներին սովորեցրել է գորգագործության տեխնիկան, միասին ուսումնասիրել են հայկական ու հատկապես մեր տարածքին բնորոշ զարդանախշերը, դրանք կիրառել իրենց աշխատանքներում։ Ծրագիրը կարող ենք համարեստացված, քանի որ այն իրականացվել է Գավառի գեղարվեստի դպրոցում, բայց ոչ միայն դպրոցի համար։ Այստեղ մենք հավաքել ենք Գավառ քաղաքի և հարակից գյուղերի 15 մասնակիցներ, որոնք ներկայացնում են 8 արտադպրոցական կազմակերպություն։ Այսինքն վերապատրաստված, ուսուցված մասնակետը կարող է իր կազմակերպությունում գիտելիքը փոխանցել աշակերտներին։ Առաջին գորգը կտրելու պատիվը շնորվեց իր աշխատանքն առաջինը ավարտած մասնակցին՝ Սարուխանի արվեստի դպրոցի կերպարվեստի ուսուցչուհի Նազիկ Կարապետյանին։ Հանդիսավորությամբ կտրվեց նաև ամենակրտսեր գորգագործի գեղարվեստի դպրոցի սան տասնամյա Նելի Խլոյանի և մնացած մասնակիցների աշխատանքները։ Մեր նպատակը այն եղած է, որ մենք գայծ տանք տասնամյակների վեր, մենք գործեր ենք մեկ պատճառով կամ մյուս պատճառով մեր ավանդական ուրեմն և շատ առողջ ասենք արվեստները, արհեստները, սա մեր ավանդույթն է և շատ ճիշտ է, որ այս առաջին հուլցը ասենք պետք է մնա հավաքական բանի մեջ։ Տորքի որդեգրում ծրագրով համագործակցությունը Գավառ համայնքի հետ չի ավարտվում, երկու կողմ պատրաստակամությամբ այն կշարունակվի նպաստելով արվեստի այս տեսակի զարգացմանը, վստահություն հայտնեց Լևոն Տեր Պետրոսյանը։ Ալվարդ Մանուկյան, Վարդգես Խաչատրյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։